Ողջույն, Մեդմեդիայի տաղավարում այսօր հյուրընկալել եմ բժիշկ թերապևտ, ներքին հիվանդությունների բժշկության հայկական ասոցիացիայի նախագահ Լամարա Մանուկյանին։ Բարև ձեզ բժշկուհի, շնորհակալ եմ մեր տաղավարում գտնվելու համար։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերքի համար։ Բժշկուհի, նախ սկսենք հոսպիտալացումների տեմպը նկարագրելով, ինչ կարող ենք արձանագրել այս մասով։ Նկատվում է հոսպիտալացումների աճամաճարակային իրավիճակը, ինչպես կարող ենք գնահատել այս պայդրությամբ։ Ընդհանուր առմամբ հոսպիտալացումների թիվը իհարկե բավականին նվազել է համեմատ աշնանային մեծ ալիքի հետ, դեկտեմբեր ամսվա հետ, հունվարին արդեն սկսեց նվազել եւ նաեւ ընթացքն է կովիդի բավականին փոխվել, կովիդի ընթացքն է փոխվել եւ ավելի շատ գրանցվում են ավելի թեթև ընթացքով դեպքեր։ Եվ սա կարծում եմ կապված է ոչ միայն COVID-ի, մենք գիտենք, նոր մուտացիաների հետ կապված, նաև վերին շնչառական այլ վարակների ալիքի հետ կապված։ Ուզում եմ հենց այդ մասին խոսենք, օմիկրոն շտամն է արդեն շրջանառվում Հայաստանում, երկու դեպք կա, նաև դրան զուգահեռ գրանցում է սուր շնչառական վարակներով դեպքեր։ Այս մասով կխնդրեի ավելի մանրամասն ներկայացնենք, ինչ ունենք այս պահին։ Դեռ նոյեմբեր ամսից մենք կանխատեսում էինք, որ արդեն կար օմիկրոնը այլ երկրներում եւ մենք կանխատեսում էինք, որ ինքը կգա Հայաստան։ Ռուսաստանում մեծ ալիք սկսվեց եւ եկավ Հայաստան։ Ես կարծում եմ այդ երկու դեպքը չի, այդ երկու դեպքը հայտնաբերեցինք, հասկացանք, որ ինքը կա եւ ինքը շատ ավելի արագ է տարածվում, քան իր նախորդ շտամերը, դելտան եւ բետան, գաման եւ այլ ալֆան։ Օմիկրոնը շատ արագ է տարածվում, հա 10 անգամ ավելի բարձր է իր տարածվածությունը, եւ քանի որ մենք թեստավորելով հիվանդին չենք որոշում, թե որ տեսակով է ինքը վարակված, ես կարծում եմ, որ այս նոր դեպքերը շատ նման են օմիկրոնին, ասեմ, որ նաեւ դա կարելի է կրահել հենց կլինիկական դրսևորումներից։ Տարբերվում է, այսինքն, կլինիկական դրսևորումներից։ Այո, ընդհանուր առմամբ, տեսեք, ինձ միշտ հարց են տալիս, թե կարելի է միայն կլինիկական դրսևորումներով ախտորոշել, սա օմիկրոն շտամն է, թե դելտան։ Գիտեք, որոշ տարբերություններ կա, բայց չի կարելի հստակ այդպես տարանջատել, որովհետև ընդհանուր սուր շնչառական վարակները, անգամ գրիպների Ա տեսակը, Բ տեսակը, H1N1-ը, H2N3-ը եւ այլ, իրանք բոլորը նույն ախտանշանները ունեն, նույն հարբուխային երևույթներ, նույն ցավ կոկորդում, ջերմություն եւ այլ։ Հիմա տեսեք, օմիկրոնի տարբերությունը ես ուզում եմ անպայման սաշեշտել, որովհետեւ կարծես թե մեր ժողովրդին էլ է հետաքրքիր, բոլորը ուզում են իմանալ, թե ինքը ինչով է վարակված։ Տեսեք, օմիկրոնի տարբերությունը նրանումն է, որ ինքը շատ արտահայտված է մրսածության եւ այդ հարբուխային թաց հարբուխ, այդպես ասում ենք։ Ասեմ, որ դելտան էլ ուներ այդպիսի թաց հարբուխային երևույթներ, առատ քթարտադրություն եւ այլ։ 4000-ը բոլորին բնորոշ է, հա, բոլոր շտամերին բնորոշ է 4000-ը, խեղտող 4000։ Օմիկրոնի տարբերությունը նա է, որ 4000-ը ուղեկցվում է ձայնի խրպոտությամբ և այդ քերոցի զգացողությամբ կոկորդի, հա, կարծես ասում է կատուն քերում է կոկորդս, այդպես նույնիսկ նկարագրում են։ Տարբերությունը նաև օմիկրոնի նրանումն է, որ ի տարբերություն դելտա շտամին, ամեն դեպքում ես գնահատում եմ, որ ամենա ծանր եւ վտանգներ պարունակող շտամը դելտան էր, օմիկրոնը ավելի քիչ ջերմային ռեակցիաներ է տալիս։ Դա շատ կարևոր է, որ մենք իմանանք։ Հետո տարբերությունները նաև կան վարակելության եւ ինկուբացիոն շրջանի։ Տեսեք, ալֆա շտամը դեռ մենք 14 օր, եթե հիշում եք, հա, կարանտինային ժամկետ ունենք, մենք պահում ենք։ Դա կամաց-կամաց կրճատվեց։ Այսինքն, մարդը, եթե այսօր վարակվել է, կլինիկական արտահայտումները կլինեն 14 օր հետո։ Հետո ալֆա շտամը, բետա շտամը կամաց-կամաց կրճատվեց, դա դարավ 10 օր, 7 օր, դելտայի ժամանակ մենք ասում ենք արդեն 5 օր, իսկ օմիկրոնի ժամանակ 3 օր է, այսինքն այսօր վարակվեցիք, 3 օր հետո սկսվում է արտահայտվել կլինիկական ախտանշանները։ Տևողությունն էլ,
տարբերվում է հիվանդության տևողությունը, տարբերվում է, տեսեք, դելտան շատ ամենածայրահեղ, երկար տևող եւ ամենաշատ հոսպիտալացումների, ամենաշատ հոսպիտալացումները, եւ տեսեք, իմ դիտարկումներով ես բավականին շատ ամբուլատոր պայմաններում հիվանդներ եմ բուժել, ամենաքիչ բուժվող հիվանդը դա 14-ից 21 օրն էր, դա ամենաքիչ բուժվող հիվանդը, հա, ավելի շատ, ավելի երկար եմ բուժվում, բացի դրանից հետո ես ավելի կկանգառնեմ այն փաստին, որ դելտան շատ տալիս էր հետ կովիդային բարդություններ, հետ կովիդային համախտանիշ, առեսոր, մինչև 6 ամիս դեռ շարունակվում էին մնացորդային գանգատներ, երևույթներ, այսինքն մարդը բուժվելուց հետո սուր շրջանից, հետո ինքը չէր վերադառնում իր առօրյա նորմալ բնականոն կյանքին, տուժվում էր աշխատունակությունը, ինքնասպասարկումը, ընդհանրապես կյանքի հանդեպ հետաքրքրություններն էին ընկնում, էլ չեմ ասում տարբեր տագնապային և գրոհներ էր սկսվում, իսկ օմիկրոնի ժամանակ տևողությունը 3-ից 5 օր է, 3-ից 5 օր հետո հիվանդը արդեն սկսում է լավանալ։ Երրորդ տարբերությունը նա է, որ օմիկրոն շտամը չի սիրում տեղակայվել ստորին շնչուղիներում, այսինքն ինքը թոքեր չի իջնում, եթե թոքեր չի իջնում, ինքը ռեպլիկացիա է լինում, այսինքն սկսում է բաժանվել վերին շնչուղիներում, իր կենսական ցիկլը ավարտում է վերին շնչուղիներում, եթե թոքեր չի իջնում, շատ ավելի լավ, այսինքն բարդությունը որպես կովիդ թոքաբուր չի զարգանում, չի էլ զարգանում, ընդամենը մենք ունենք 20% կովիդ թոքաբուր օմիկրոնից, չկան համու հոտի կորուստը, որը շատ արտահայտված էր դելտայի ժամանակ, ընդամենը 10-12% է լինում համի հոտի կորուստը, դա էլ ես կարծում եմ, և դա դեռ իհարկե չկան այդ լայնածավալ հետազոտությունները, որ հստակ ասեմ, կարծում եմ մարդը վարակվում է երկու շտամմով միանգամից, և այդ համի հոտու կորուստը կարող է և դելտայի հետ կապված լինի, մենք ունենք այդ վարկածը, բայց դա դեռևս հաստատված չի, որ մարդը կարող է և դելտայով և օմիկրոնով միաժամանակ վարակվել, անգամ մի նոր միտք էր, որը նորից ԱՀԿ-ն չհաստատեց, Կիպրոսում հայտնաբերել էին դելտակրոն շտամը, դրա մասին ուզում էի, այո, որը որ պարունակում էր իր մեջ բացի 30 դելտայի մուտացիան, օմիկրոնի մուտացիաներ, ներողություն, 30 դելտայի մուտացիաներից եւ 10 օմիկրոնի մուտացիա կար մեջը, հետո հերքեցին, ասեցին, որ դա կարող է ուղղակի վերցված կենսական նյութը, որից որ կատարվել է հետազոտությունը, մաքուր չի եղել, դրա համար այդպես խառնվել է, միգուցե եւ ամեն դեպքում հայտնաբերող գիտնականը պնդում է, որ այդ շտամը կա, ամեն դեպքում ինքը շատ թեթև է օմիկրոնը ընդանում, եւ ես ուզում եմ հենց միանգամից հորդորել մեր ժողովրդին, որ այդ տագնապը, պանիկան, որ անթատ շտամեր են առաջանում, մինչեւ երբ այս մղջավանքը պետք է շարունակվի, եւ այլ, պետք չի պանիկայի մեջ ընկնել, ինչ որ տագնապի մեջ խառնվել իրար, կարծես թե բոլորի մեջ կասկածներ են, ինչու են այսքան շատ շտամեր, դրանք արեստացին են, ժողովուրդը այս, ուզում եմ սա չլինի, սա սովորական շնչառական վարակ է, եւ բնականաբար, այո, այս անգամ պանդեմիայի տեսքով արտահայտվեց համաճարակի, բայց սա սովորական շնչառական վարակ է, եւ մենք իրեն պետք է հաղթահարենք, ուղղակի բնականաբար այս շնչառական վարակը տարբերվում էր նրանով, որ ինքը ստեղծեց սուր ռեսպիրատոր դիստրես համախտանիշ, այսինքն թոքերի ախտահարում, եւ բարձր մահացություն ունեցավ, բայց հիմա արդեն քանի գնա մուտացվելով, հա, վիրուսը կորցնում է իր ուժը, այսպես ասած, իր ռեսուրսները կորցնում է, եւ ինքը կարող է եւ վերջապես մի օր դառնա սովորական, այսինքն շնչառական վարակ, որ մեզ չանհանգ ստացնի, եւ ավելին ասեմ, երբ որ դելտա շտամը կար, եթե կհիշեք, մենք ինձ հիվանդները ասում էին, Բշկու ջան, էլ ուրիշ վիրուս չկա, մենակ այդ դելտան է, եթե ասում ենք ջերմություն ունի, դուք միանգամից ասում եք գնացեք թեստ հանձնեք, այո, կարծես թե հետ էին մղվել բոլոր այլ շնչառական վարակները, իսկ հիմա եթե նկատեք օմիկրոնի հետ, իրանք վերադարձել են, ինչու, որովհետև օմիկրոնը այնքան է թուլացել, որ հավասարվել է իրանց, այսինքն սովորական մեր շնչառական վարակներին, դրա համար հիմա H1N1 էլ կա, H2N2 էլ կա, մարդիկ հիմա հակառակ են, մյուսները ավելի վատ են տանում այդ ագրիպը, քան թե օմիկրոնը, այսինքն իրանք նորից հետ են դարձել, և սեզոնային հիմա կան շատ արտահայտված, և
ևս մի բան էլ եմ ուզում շեշտել, որ որպիսի մարդիկ կան ստույգ ուզում են իմանալ, թե ինչ են իրենք, ինչով են հիվանդ։ Ես ասում եմ, դա շատ կարևոր չի, բայց չէ, ուզում են իմանալ, կա հիմա հետազոտության տեսակ, որ մեկ թեստավորումով մենք կարող ենք պարզել և COVID-ը, և A տեսակի գրիպը, և B տեսակի գրիպը։ Օրինակ, կարող է գալ, որ դուք չունեք COVID, բայց ունեք A տեսակի գրիպ կամ ունեք B տեսակի, այսինքն մեկ թեստավորումով, եթե այդքան ստույգ ուզում են իմանալ, կարող են պարզել։ Բժշկո, տեսեք, հիմա ունենք երկու դեպք, դեռևս ասում են, որ ունենք երկու դեպք։ Հնարավոր է բռնկման ալիք ձևավորվի, թե արդեն, ինչպես ասացիք, թուլացել է վարակը մուտացիան և բռնկման ալիք հնարավոր է էլ չլինի։ Չէ, անպայման է լինելու բռնկման ալիքը։ Եվ ասեմ ավելին, առաջիկա 3 ամիսներ լինելու են բավականին թվերի աջ, ավելի ծանր ամիսներ են լինելու, փետրվար, մարտ, ապրիլ։ Ես, երբ ոչ միայն ես, եւ ՎՀԿ, եւ շատ այլ գիտնականներ կանխատեսում են, որ անպայման լինելու է բռնկման ալիքը, որտեղ օմիկրոնը այն արագությամբ է տարածվում, որ մենք չենք կարող հետևից հասնել։ Հիմա այդ երկու դեպքը չի արդեն, շատ ավելի շատ են, ուղղակի մենք չենք տարբերակում, որ շտամն է, այո, ինչպես դելտայի ժամանակ չենք տարբերակում, նենց էլ հիմա չենք տարբերակում, ուղղակի հիմա ավելի օմիկրոնին բնորոշ կլինիկական արտահայտումներով կլինի, և մենք կհասկանանք, որ ինքը, դա ինքն է, այ որ ես մի քիչ առաջ նշեցի այդ գանգատները, օմիկրոնը այդպես կլինի, բայց կբարձրանան թվերը, և ես կարծում եմ տասնապատիկ ավել կբարձրանան թվերը, որից հետո կնվազեն, այդ թե հետո նորից կլինի ալիք, կամ ևս մեկ անգամ կմուտացվի վիրուսը, չգիտեմ, մինչև օմիկրոնի հայտ գալը, ասեմ, հետաքրքիր այսպիսի մի հատ հակասություն, ԱՀԿ-ն կանխատեսում էր, որ կվերջանա համավարակը 2026 թվականին, իսկ հիմա չգիտեմ ինչու կանխատեսում է, որ կվերջանա 2022 թվականին, այսինքն գիտեմ ինչու, որովհետև ԱՀԿ-ն կանխատեսում է, որ մինչև տարվա վերջ մենք բնակչության, հա, ամբողջ երկրի 70%-ը կվակցինացվի, այո, կպատվաստվի 70%-ը, և մենք ունենանք արդեն կոլեկտիվ իմունիտետ, այսինքն պատվաստված անձը ևս կարող է վարակել, այո, պատվաստված անձը, տեսեք, տարբերությունը նրանումն է, պատվաստված մարդու եւ ոչ պատվաստված, եթե բնակչության 70%-ը պատվաստվի, մենք մեր համար վիրուսը անկախ շտամի ծանրությունից դառնում է կառավարելի, ինչ է նշանակում այդ բացեմ չակերտները, կառավարելի համավարակ, այսինքն եթե նվազել է մահացությունը, ոչ թե նվազել, այլ զրոյական, զրոյի է հավասարացվել, եթե հոսպիտալիզացիաները նվազել են, եթե ծանր դեպքերը նվազել են, հա, եթե միայն թեթև դեպքերի վարումը մնա, հա, և միջին ծանրության, առողջապահության համակարգի վրա մեծ ծանրաբեռնվածություն չի լինի, և մենք կարող ենք կառավարել համավարակը, հասկանում եք, մենք լավ հիշում ենք, որ ժամանակներ կային, հա, մյուս ալիքների ժամանակ, երբ որ մարդիկ սպասում էին հոսպիտալիզացիայի, և դա այն սարսափելի խեղտում էր, ոնց մարդը կարող է տանը սպասի, թե երբ իր հերթը կգա, որ ինքը գնա հիվանդանոց, երբ որ ինքը ծայրահեղ վիճակում է արդեն, և արդեն այնքան էր ծայրահեղ դառնում, որ գնում էր հիվանդանոց, և բնականաբար ավարտվում էր վատ ելքով, դրա համար էլ մեր մահացությունները բարձր են, այսա երբ որ բժշկական ռեսուրսները, նաև մասնագետները սպառված են առողջապահության համակարգում, բնականաբար վիրուսը անկառավարելի է, հիշում եք, ով ոնց փորձում էր, բուժում էր, ով ում գտնում էր, բուժում էր, հարևանի դեղերն էին խմում, բարեկամը սենց բուժվեց, այն մեկը, որ դա անթույլատրելի էր, չէր կարելի, բայց մարդիկ փորձում էին կյանք փրկության ինչ-որ ելքեր գտնել, հասկանում եք, և ստացվում էր մի հատ բնական ընտրություն, ով ուժեղ էր, նա հաղթում էր, ով կարողանում էր արագ, նույնիսկ հոսպիտալացման համար ընտրովի էին հոսպիտալացնում, և տեսեք, եթե մենք փորձում ենք ընտրենք երկու ծանր հիվանդի մեջից ավելի ծանրին, մենք չգիտենք մի ժամ հետո այն մի քիչ թեթևը ինչքան կծանրանա, միգուցե այն ծանրից ավելի կծանրանար, և տեղ չկար, չգիտենք ինչ անենք, իսկ հիմա եթե մենք վակցինացված լինի ժողովուրդը, օրինակ, մենք պետք է հասկանում ենք, որ վիրուսը դառնում է կառավարելի, այսինքն այդ ծանր դեպքերը չեն լինի, առավել ևս, որ շտամը ավելի թույլ է, և
արդեն մարդիկ կարող են հանգիստ այդ բարակը անցկացնել։ Տիկին Մանուկյան, տեսեք, հիմա շատ են ասում, որ օմիկրոն շտամի համար ավելի պաշտպանողական մեխանիզմ ունի բուստեր դեղաչափերը։ Եթե օրինակ կորոնավիրուսը նոր մուտացիաների ենթարկվի, լինեն նոր դեղաչափեր, նոր պատվաստանյութեր, ինչ է դուրս գալիս, ամեն մուտացիայի հետ ամեն նոր պատվաստանյութ պետք է լինի ու ասեն, սա է փրկությունը։ Տեսեք, երբ որ պատվաստանյութերը, ես բազմիցս ասել եմ, նորից ուզում եմ կրկնեմ, պատվաստանյութերը ստեղծվել են բետա շտամի ժամանակ, ճիշտ է, որից հետո եկավ դելտա շտամը, և դելտա շտամին մենք ասեցինք, որ գիտեք, պատվաստանյութերը 10% ավելի թույլ են ազդում, հետո ասեցինք, չէ, ընդհանրապես 49% են ազդում դելտա շտամի համար, այսինքն արտադրում հակամարմիններ։ Հիմա եկավ օմիկրոնը, մենք ասեցինք, որ ընդհանրապես, այդ մենք ասելս նշանակում է գիտնականները, մարդիկ, որոնք լուրջ ուսումնասիրում են, ասեցինք, որ չէ, ընդհանրապես օմիկրոնը շրջանցում է հակամարմինները, այսինքն հակամարմինները չեն կարող օմիկրոնին հաղթահարել, և ստացվում է, որ հիմա, բայց հետո եկավ մի հատ հակասող միտք, հետո մարդիկ ստացան այդ խթանիչ դեղաչափը, բուստեր խթանիչ դեղաչափը, և ասեցին, չէ, 81%-ով միանգամից, 81%-ով ինքը օգնեց, այսինքն չթողեց, որ վիրուսը այդքան ծանր ընթացքներ ունենա։ Հիմա շատ ավելի լավ, ես այս հարցին չեմ կարող միանշանակ պատասխանել, միակ իմ հարցը նա է, որ եթե շտամը ընդհանրապես չի ենթարկվում, հակամարմինները շրջանցում է, նույն հակամարմինները, նույն վակցինա, նույն պատվաստանյութը եվս մեկ դոզաչափով, միանգամից 81%-ով ուժեղացրեց, այսինքն մեր օրգանիզմի իմունիտետը, որ պայքարեց, շատ ավելի լավ, եթե դա տենցա, մի քիչ ինքը չի ստացվում, վիճելի հարց է, հա, վիճելի է հիմա, և նույնիսկ եկավ մի միտք նաև, որ 4-րդ դեղաչափն է պետք, այսինքն 3 ամիս հետո պետք է 4-րդ դեղաչափը արվի, որովհետև կարող են մենք այս ալիքը, որ հիմա բարձրանա, կարող է չհաղթահարեն 3-րդով, միատել 4-րդը, որոշ գիտնականներ արդեն հակասեցին, ասեցին, չի կարելի 3 ամիսը մեկ պատվաստվել, և կտրուկ դեմ գնացին այդ մոտեցմանը, որ 4-րդ դեզաչափը պետք 6 ամիսից շուտ ավել անել դեզաչափ չի կարելի։ Տիկին Մանուկյան, նաև կցանկանամ խոսենք այս սպասվող նոր սահմանափակումներից, հունվարի 22-ից հանրային վայրեր մուտք գործելու հետ կապված, ինչ եք կարծում, այս նոր որոշումը կորոնավիրուսի դեմ պայքարի դեմ որևէ արդյունք կտա կամ պատվաստման ցուցանիշը կավելացնի, թե ոնց, սա ինչպես կաշխատի ձեզ։ Տեսեք, բոլոր սահմանափակումները, որոնք որ ստեղծվում են կորոնավիրուսի հետ կապված, դրանք բոլորը ունեն զսպելու նպատակ, հա, որպեսզի մենք կարողանանք ժողովրդին բացատրենք, որ գիտեք, այս սահմանափակումը բերելու է նրան, որ համաճարակը կնվազի, և ամեն անգամ համաճարակը չի նվազում, հասկանում եք, նոր ալիքներ է գալիս, նոր ժողովրդի նոր սահմանափակումներ, ու նորից նոր սահմանափակումներ, և դրա համար այդ սահմանափակումները մեր ժողովուրդը գնահատում են ոչ թե ինչ-որ զսպելու միջոց կամ խթանելու, ասենք, համաճարակը կանխարգելելու, վարակի տարածվելությունը կանխարգելելու, և այլ պատժամիջոց, ժողովուրդը գնահատում է պատժամիջոց, ոչ, ես համարում եմ, որ լավ է, որպիսի սահմանափակումները լինեն, բայց այդ սահմանափակումները չէ, որ կխթանեն պատվաստումների գործընթացը, հասկացաք, այսինքն ես իմ տարբեր ելույթների ժամանակ, խոսքերի ժամանակ ես տեսնում եմ, նույնիսկ կարդում եմ այն կոմենտները, որ ժողովուրդը գրում է, հասկանում եք, այդ անհավատությունը, անկախ իմ անձին դրական վերաբերմունքի, անհավատությունը, որ կարող է նորից լինին պատվաստումներ, նորից այլ շտամ լինին, նորից պարտադրեն 4-րդը, 5-րդը, 6-րդը եւ այլ պատվաստումներ, ժողովուրդը չի տեսնում, որ համավարակը գնում է նվազման, բայց գիտեք ինչ, դա, ոնց ասեմ, դա ոչ մեկ այստեղ մեղավոր չի, ոչ բժիշկները, ոչ էլ ժողովուրդը, ես այն կողմն եմ հասկանում, ես կողմն եմ, մենք պետք է հասկանանք, որ
ուրիշ առայժմ ռացիոնալ եւ ավելի օկտավետ միջոց զսպելու վարակը չունենք կամ պատվաստվելը։ Առայժմ գոնե մենք կանխում ենք մահերը, գոնե հանուն դրան պետք է պատվաստվել, որ կանխվեն մահերը, կանխվեն ծանր ընթացքները, կանխվեն բարդությունները, հա, մենք տրոմբոեմբոլիկ բարդությունները եւ այլ։ Հենց դա էի ուզում հասկանալ։ Ըստ ձեզ հիմա ինչ պետք է արվի համավարակի դեմ պայքարի գործընթացում, որ դեռևս չի արվել։ Տեսեք, եթե մենք հիմա մտցրեցինք սահմանափակումներ, որ ասենք հասարակական վայրեր մտնելուց, հա, անպայման պետք է կամ պատվաստման QR կոդով կամ PCR տեստով, ես համոզված եմ ավելի, քան որ այն մարդիկ, որոնք որ չեն համոզվել պատվաստվելու կարևորության մեջ, իրանք միևնույնն է PCR տեստ կանեն։ Հասկանում եք, մարդը պետք է գա գիտակցության, գա համոզվի, որ պատվաստանյութը վնաս չի, պատվաստանյութը հիվանդություն չի առաջացնում, պատվաստանյութը չի ազդելու վերարտադրողական ֆունկցիայի վրա, որովհետև դա շատ-շատ է տարածվել, ես ուղղակի դրա վրա զարմանում, հակառակ COVID-ն է ազդում վերարտադրողական ֆունկցիայի վրա, պատվաստանյութը առայժմ ամեն դեպքում չկա տենց հետազոտություն, դա մենք եթե անգամ ազդում, մենք դա կունենանք 2-3 տարի հետո, երբ որ պատվաստված մարդը 2-3 տարի հետո կունենա խնդիր, հա, երեխա ունենալու կամ հղիանալու կամ հետ, մենք նոր կհասկանանք, որ ազդումա թե չէ, բայց միանշանակ, որ COVID-ը ազդումա վերարտադրողական ֆունկցիայի վրա, դա միանշանակ ապացուցված է։ Այսինքն հիմա միակ փրկությունը կարելի ասել պատվաստումն է այս դեպքում։ Միակ փրկությունն է այս պահին պատվաստումն է, որպեսզի մենք գոնե կանխենք վարակը։ Իհարկե պատվաստված մարդը միանշանակ պետք է հասկանանք, որ վարակվելու է, պատվաստված մարդը, որտեղ շատ-շատ են դրանք, հենց հերթերում են վարակվում։ Հենց պատվաստվելու հերթերում են վարակվում։ Ես եղավ մի շրջան, որ ընտանեկան բժիշկները տարբեր մարզերից, ամբուլատորիաներից ինձ զանգում, ասում են, գիտեք, բոլոր պատվաստվողները 5-ից 7-րդ օրը PCR տեստը դրական է։ Այսինքն, այդ հերթում կանգնել պատվաստվելը 5 օր հետո արդեն PCR տեստը։ Իսկ դա ավելի վատ չի անդրադառնում։ Դե ես ավելի վատ էսպես, եթե նոր պատվաստված մարդը հիվանդանում է, իհարկե ծանր է տանում, որովհետև դեռ ոչ մի պաշտպանիչ հակամարմիններ չունի։ Եթե գոնե հիվանդանում է բավականին ուշ, երբ որ արդեն որոշ չափ պաշտպանիչ հակամարմիններ ունի, այդ դեպքում ավելի թեթև է տանում։ Շնորհակալ եմ Տիգին Լամարա հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալություն ձեզ։ Հիշեցնեմ, որ Մեդմեդիայի տաղավարում այսօր հյուրընկալել էի ներքին հիվանդությունների բժշկության հայկական ասոցիացիայի նախագահ Լամարա Մանուկյանին։ Այսօրվա համար այսքանը։